նախագծի հետ կապված, դրա իրագործումը արդյոք կապված է ավականու, Երևանի ավականու ընտրությունների ելքի հետ, այսինքն կապված է կուսակցության հաջողության հետ, թե այնուամենայնիվ նախագծը կյանքի կոչելու ճանապարհներ կան։ Այս նախագծերը, որոնք հուշագրի շրջանակներում իրականացվելու են, առաջին հերթին մաս են դառնալու նաև ապրելու երկիր կուսակցության նախընտրական առաջարկին Երևանի քաղաքացիներին։ Եվ մենք ասելու ենք սիրելի երևանցիներին, որ մենք ձեզ անելու ենք այնպիսի առաջարկ, որից դուք չեք կարող հրաժարվել։ Եվ ահա այս առաջարկը ձևավորվելու է նաև այս փաթեթից, և այդ մասով, այո, սա նաև առաջարկ է լինելու երևանցիներին ընտրությունների ժամանակ, բայց միևնույն ժամանակ այս հուշագրի շրջանակներում ստեղծված փաստաթղթերը հետագայում նաև դառնալու են հանրության սեփականությունը, որովհետև մենք ավելի քան ուրախ կլինենք, որ հենց այսօր դրանք սկսվեն իրագործվել։ Ցավոք սրտի ես այդքան միամիտ չեմ, որ կարծեմ դա տեղի կունենա, բայց ես համոզված եմ, որ մենք դա կարողանալու ենք նախաձեռնել արդեն ընտրություններից հետո յուրաքանչյուր ձևաչափով։ Եվ հետևաբար, այո, դա համայնքային կոմպետենտության շրջանակում է, որպեսզի նմանատիպ ծրագրերը կյանքի կոչվեն, բայց ուզում եմ կրկնել, մենք ուրախ կլինենք, որ յուրաքանչյուր ոք ուզենա օգտվի և այս ծրագրերը կյանքի կոչվեն օր առաջ։ Ինչպես է, հա, որոշվել, որ Երևանի, քանի որ Երևանը շատ խորհրդանիշներ ունի, հա, ոչ միայն երիտասարդական պալատն է, եւ այլ, ինչպես է որոշվել, որ հենց այստեղից պիտի սկսել վերականգնել։ Երիտասարդության պալատը վերացված խորհրդանիշ է, եւ ինձ համար անհնարին է անգամ պատկերացնել, թե այդ ինչքան պիտի չսիրես Երևանը, որպեսզի խորհրդանիշ հանդիսացող այս մոնումենտը վերացնես։ Չկա նկար, որը դուք նայեք Երևանի մասին լինի հին նկարներից, եթե դուք չնկատեք որևէ տեղից երիտասարդության պալատը, եւ բոլորիս հիշողությունների մեջ, բոլորիս սիրո եւ բոլորիս հոգու մեջ ի նվիրումն Երևանի երիտասարդության պալատն է։ Ապշեցուցիչ է ուղղակի, թե ով ինչ պայմաններում եւ ինչպես է համարձակվել երիտասարդության պալատը վերացնել։ Եվ ես կարծում եմ, որ սրա վերականգնումը հենց լինելու է խորհրդանշական առայն, որ մենք մեր արժեքները գնահատելու ենք, դրանցից ուժ ենք ստանալու, վերաիմաստավորում ենք մեր գոյությունը ընդհանրապես և մեր արժեքները որպես ժողովուրդ, և ահա այդ ժողովուրդն է, որ կարողանալու է պաշտպանել իր պետականությունը, իր պետությունը և Հայաստանի Հանրապետությունը որպես ինքնիշխան, ինքնաբավ երկիր։ Այլ ձևաչափով մենք մեր տարածաշրջանում, որը մեր հայրենիքն է, ուղղակի չենք կարողանալու շարունակել շրջապատվածնելով թշնամիներին, մեր հոգսը չհոգացող բարեկամ հարևաններով, և դա բնական է։ Հետևաբար մեր հույսը պիտի լինենք մենք, և այս խորհրդանիշների վերականգնումը և 21-րդ դարին հարիր զարգացած Երևանի տեսլականը մեզ տալու է նաև այդ ուժը վերականգնվելու և պաշտպանելու մեր պետությունը թշնամիներից։ Տիկին Թանդուլյան, չկա մտահոգություն, որ վաղը, ասենք, Տիգրան Ավինյանը կգա մի հատ քար կդնի ու կասի, սկսում եմ այդ նույն ծրագիրը, այսպես ասած, ժապավեն կկտրի և կսկսի իր նախընտրական քարոզարշավը այդ նույն գաղափարների հենքի վրա։ Երիտասարդության պալատը վերականգնողը հնարավորություններ ունեցել 5 տարի, որ ուրիշ չենք մոռանում, որ այսօրվա իշխանությունն է իշխանության, և այդ հնարավորությունը ունեցել է նախորդ իշխանությունները առավել ևս։ Հետևաբար ոչ նման մտավախություն, ոչ մեն չունեմ, այլև համոզված եմ, որ նման ոչ կամք, ոչ նվիրում ունեն երկրին ու Երևանին, որպեսզի կարողանան նման կոթողներ վերականգնել։ Ավականու լուծարման հետ կապված դատարան դիմելու մասին էիք խոսել, հիմա դատարան դիմելու եք, այսինքն այդ ժամանակահատված իշխանությունները արդեն բաց թողեցին։ Մենք ողջամիտ ժամանակ էինք նրանց հատկացրել, ինչը նախադեպի առումով մոտ 17 օրեր նախադեպը, երկու շաբաթվա ընթացքում, այս շաբաթ կավարտվի երկրորդ շաբաթը և գալիք շաբաթվա մեջ հայցը կգնա դատարան։ Եվ նաև մենք տեսնում ենք որոշակի առումով հնչում են քննադատություններ մայրաքաղաքում ձեր պաստառների հետ կապված, այս առումով ինչ կարող եք ասել։ Այն, որ իմ նկարները մրցակցային առավելություն են մեզ տալիս։ Հետաքրքրական է, որ իմ նկարները պիտի մրցակցային առավելություն տան քաղաքացիական պայմանագրի հանդեպ։ Նույնն է, թե ասել ես, երբ որ փողոցում քայլում եմ, մարդկանց տեսնում, բարևում եմ, մրցակցային առավելություն է,
Եթե այդպես են ընկալում, Քավլիցի, այսինքն ամսագրին տված մի հարցազրույցը, եթե իրենց համար այդքան սարսափ է առաջացնում, իսկ ինչ կլինի, երբ որ նախընտրական քարոզարշավը սկսվի ապրել երկկուսակցության, համապատասխան թիմով և առաջնորդությամբ, և ընդամենը պիտի ասեմ, որ այդ տրամաբանությամբ ուղղակի պիտի արձանագրենք, որ ապրելու երկկուսակցության գոյությունը ինքնին մրցակցային առավելություն է քաղաքացիական պայմանագրին։ Չեմ կարող Արցախից չհարցնել, հատկապես որ դուք ձեր աջակցությունը, կուսակցությունը հայտնել է ոչ Արցախի էթնիկ զտմանը, շարժմանը, այս առումով ինչ կարող եք ասել, որովհետև այս հարցում բավականին ակտիվ է նաև Ռուբեն Վարդանյանը։ Ոչ միայն աջակցությունն ենք հայտնելու դա կասկածից վերը և երկրորդ կարծիք էստեղ լինել էլ չէր կարող, այլ նաև այստեղ նախապատրաստում ենք տարբեր մարզերում մեր կառույցների միջոցով ստորագրահավաքների իրականացում և տարբեր նաև ավելի ակտիվ, պրոակտիվ գործողությունների միջոցով այս ստորագրահավաքները իրականացնենք, ոչ թե որ կասկած ունենք, որ որևէ հայ պիտի միանար այս նախաձեռնությանը, այլ որպեսզի պարզ լինի աշխարհին, որ մենք գիտակցում ենք մեզ հետ ինչ է կատարվում, և նաև գիտակցում ենք, որ դա կատարվում է ձեր լուր համաձայնության ներքո, որովհետև եթե տեքստը կարդում եք, ապա պարզ է դառնում, որ այն ուղված է նաև այն բոլոր պատասխանատուներին, ովքեր 100 տարի առաջ ևս լուր համաձայնություն էին տալիս հայոց ցեղասպանությանը, այսօր էլ Արցախի ժողովրդի էթնիկ զտման գործընթացին, բայց մենք պիտի արձանագրենք և ցույց տանք նրանց, որ մենք սա հիշելու ենք, չենք մոռանալու, և նաև այստեղից է այն ուժը ծնվելու մեր մեջ, որով կարողանալու ենք վերականգնել մեր խոսքը, արժանապատվությունը, մեր ուժը և հայ ժողովրդի վերածնունդը նաև այստեղից է լինելու, որովհետև այսպիսի բաները պիտի մեզ ոչ թե ընկճեն, այլ ուժ տան, և եթե ոչ մենք, ապա մեր սերունդները, մեր հաջորդ սերունդը պիտի վերականգնի այն, ինչ հայ մարդը այսօրերին ամեն օր կորցնում է այս նվաստացուցիչ պայմաններում, ապրելով, պայքարելով ինչքան որ հնարավոր է, որպեսզի բացենք այն հնարավորությունները մեզ և մեր սերունդների համար, կարողանանք մեր պետությունը դարձնել ինքնաբավ և ավելի ուժեղ։ Տիկին Թանդիլյան, միջազգային հանրությանը որպես այդպիսին ապացուցելը մեզ ինչ է տալու, որովհետև բազմաթիվ են դեպքերը, երբ միջազգային հանրությունը արձագանքել է, բայց դրանք մնացել են արձագանքների փուլում, նույն Հաագայի դատարանի վճիռը մինչայժմ Ադրբեջանը չի կատարում։ Խոսքը ամենևին ապացուցելու մասին չէ, ես ավելի քան համոզված եմ, որ նրանք ապացուցվելու կարիք չունեն։ Նրանք մեզանից օր առաջ են տեսնում, ինչ է կատարվում, մինչև մենք այսպես տվյալներ ենք ստանում, նրանք տարբեր գործիքակազմով, նաև տեխնոլոգիապես այնպեսի ագեցվածություն ունեն, որ կարող են արձանագրել իրականությունը։ Այստեղ խոսքը դատապարտելու մասին չէ, և ով է ասել, որ ցեղասպանության ժամանակ 15 թվականից չէին դատապարտում, դատապարտում էին, համերաշխ չէին, նույնիսկ մեզ ասում էին՝ գիտենք, բայց մեր նավերը ձեր լեռները չեն բարձրանում, հետ էին քաշում զորքերը, որ այն ժամանակ պատերազմներ չէ առաջին համաշխարհային և տեղի ունենում այդ ցեղասպանության գործընթացները։ Հետևաբար, սա այն մասին է, որ մենք դա գիտենք, և այստեղից է այն ուժը, որ մենք հիշելու ենք, սա չենք մոռանալու, և վերականգնվելու ենք, վերածնվելու ենք, և մեր տնտեսական, ռազմական ինքնաբավությունն ու անվտանգությունը պիտի ինքնի այս ամենի հիմքում, որ մենք հասկանանք վերջապես մեր ուժը դրսի օտարների մեջ փնտրելու իմաստ ուղղակի չկա, և այս դասերը մի օր արդյոք չենք քաղելու, ես հույս ունեմ, որ քաղելու ենք գոնե այս անգամ, և ես հույս ունեմ, որ այդ վերջին խաղաթուղթը վերադաստիրակվելը, ինչպես նժդեհներ ասում, այս օրերին պիտի տեղի ունենա, իսկ սա նշանակում է ամուր կանգնել ոտքի վրա, դիմանալ ու այնպիսի պայմաններ ստեղծել այդ դիմադրության շնորհիվ, որ կարողանանք ուժ գտնել մեր մեջ վերականգնել։